Արցախի Մաչկալաշեն գյուղի ուղղությամբ ադրբեջանցիները շուրջ 1200 մետր առաջացել են, բայց ռուս խաղաղապահների միջամտությամբ վերադարձել նախկին դիրքեր։ Հալյուրին ասել է Մարտունու Մաչկալաշեն համայնքի ղեկավար Լեռնիկ Ավանեսյանը։ Ըստ նրա, ադրբեջանցիները պահանջել են, որպեսզի հայկական կողմը Ամարասվանքի վրայից իջեցնի Արցախի դրոշը։ Իդեպ այսօր Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է կադրեր հայ ուխտավորների Ամարաս այցի մասին։ Հետաքրքիր է, որ 49 վայրկյանանոց տեսանյութի որևէ կադրում Արցախի դրոշը չի երևում։ Գյուղապետը հաստատել է, որ Արցախի դրոշը հանել են վանքի վրայից։ Վանկերը ասել արուժները եկել են, դրոշը հանում են։ Ինչ անենք, ես ասամ իրավաշություն, ես ասեմ, կաման են կամ չանեն։ Ու իտոգում հանել են, էլի հանում ռուսները գրացել են բետերով, ասելով, թե դրոշը ասել են, հանեց ու եկել հանել են տեղ։ Հիմա մեր Արցախի դրոշը էլ չկա Ամարասում։ Չէ, չէ, մեր ուծելու հաշ, էլի։ Այդ արդեն մեր իշխանությունը պիտի այդ ուրուշների հետ կապի անի, դենա ինչի համար, խի, ես ինչ կարամ ասեմ։